Երևանցիների մեծ մասը 54.6%-ը դեմ է Հայաստանի եւ Թուրքիայի սահմանների բացմանը։ 800 երևանցի հեռախոսով պատասխանել է քաղաքային խնդիրների մասին հարցերի։ Երևանի գլխավոր խնդիրը տրանսպորտն են համարում, հետո աղբահանությունը, գնաճն ու գործազրկությունը։ Երթևեկության խնդիրն է, խցանումներ, կառավարտների խնդիրը 4.5%, տանաշը նաեւ 4.5%-ը նշել է անվտանգության խնդիրը։ Ի դեպ ասեմ, եթե ես չեմ սխալվում, այս անվտանգային խնդիրը 4.5% իրականացել, բայց ամեն դեպքում առաջ մեր նախորդ տարիների ընթացքում այդ խնդիրը այդքան ցայտուն չէր եւ դուրս չէր գալը։ Երևանցիների մոտ 18%-ն ուզում է քաղաքում տեսնել կանաչ տարածքներ, խաղ հարապարակների, մանկական ու մշակութային միջոցառումների կարիք երևանցիները նույնպես ունեն։ Ճանաչում եք ձեր վարչական շրջանի ղեկավարին, ասես շատ հետաքրքիր էր, պարզվեց, որ եթե բոլոր համայնքներում ճանաչելիությունը վարչական ղեկավարին շատ ցածր է, միայն ու Բարաշենում երևի փոքր համայնքը դրա համար 25%-ը նշել է, որ ճանաչում են, եթե նայենք, ասենք օրինակի համար նոր կամ կենտրոն համայնքներում 1-2-1-7% է միայն նշել, որ ճանաչում է, ընդ որում այստեղ ես չեմ կարող ասել, դա լավ է թե վատ է։ Հասարակական տրանսպորտի երթուղայինների ավտոբուսների գլխավոր խնդիրը բնակիչները համարում են հակահամաճարակային կանոնները չպահելը։ Երևանցիները դժգոհ են, որ համակարգացիները դիմակ չեն կրում։ Երևանցիները գնահատել են նաև նախկին քաղաքապետ Հայկ Մարությանի աշխատանքը 5 բալանով ցանդղակով, երևանցիները Մարությանի աշխատանքը գնահատել են 3.7 բալ։ Երևանցիների մոտ 60%-ից ավելին բացասական է համարում իմ քայլը խմբակցության քայլը, անվստահություն հայտնել Հայկ Մարությանին։ Մանուիլիցյան, ժամը լրատվական։